Նորահարսի պես ծաղկած ծիրանենիների խենթացնող բույրը տարածված է ամբողջ քաղաքով եւ սա հենց այն առիթն է, որը առավոտյան ինձ դիպեց լայն շփտալ եւ բարձր տրամադրությամբ գալ աշխատանքի։ Բարի լույս, բարի առավոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսված է, Անիդաշյան ու Դիանա Խերանյանը ժամը 7-ից արթնացել են, որպեսզի ժամը 10-ին ձեզ ժպիտով բարձր տրամադրությամբ ասեն բարի լույս։ Բարի լույս, Դիանա։ Բարի լույս, Անի։ Բարի եւ ջերմ կարնան այն առավոտ սիրելի հեռուստադիտողներ, ATV ուղիղ եթերում սկսել է իր եթերը առաջին ծրագիրը։ Սիրով ողջունում ենք բոլորին եւ ուզում ասել, որ երկու ժամ շարունակ լինելու ենք ձեր էկրաներին, այնպես որ հեռու չգնաք, մնացեք առաջին ծրագրի շրջանակներում։ Այո, հետաքրքիր հյուրեր ենք ունենալու հետաքրքիր թեմաներով, ինչպես յուրաքանչյուր օր, եւ փորձելու ենք օգտակար ինֆորմացիա ձեզ փոխանցել մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր ցանկանում եմ մեր եթերը սկսել դարի հիվանդություն համարվող համացանցից, սոցիալական կայքերից, Instagram, Facebook, TikTok, եւ հասկանալ, Դիանա, դու որքան ժամանակ ես օրվա ընթացքում անցկացնում սոցիալական կայքերում։ Անի, իրականում ես բավականին շատ ժամանակ եմ անցկացնում սոցցանցերում, ու չնկատելով ժամանակը։ Կոնկրետ աշխատանք, որ ասեմ, կատարում եմ, ոչ, բայց շատերի մոտ եմ նկատել, որ բոլորն են հիմնականում անցկացնում։ Արդեն մեխանիկական աշխատանք է, չէ՞, առավոտյան արթնանալ, ես ասում եմ, թե ինչ բացասական ինձ վրա ազդեցություն է ունենում այն։ Իսկ շատերը շատ ժամանակ անցկացնելով ի օգուտ իրենց են ծառայեցնում սոցիալական կայքերը, որովհետև այդ հազարավոր եւ միլիոնավոր հետևորդները նաեւ նրանց շահույթ են բերում, այսպես ասեմ։ Սա ես գաղտնիք չեմ բացում, բոլորը գիտեն, թե այսօր ինչ տարբերակով կարելի է նաեւ գումար վաստակել սոցիալական կայքերի միջոցով եւ համաշխարհային ճանաչում ունեցող աստղերի միլիոնավոր երկրպագուներն էլ, հետևորդներն էլ, follower-ներ նեն, նրանց միլիոններն են ապահովում նաև սոցիալական կայքերում։ Մի դեպ նշեմ, որ Սելենա Գոմեսը դարձել է իգական սերի առաջին ներկայացուցիչը, ով Instagram-ում ունի 400 միլիոն հետևորդ, մեկ ամիս չանցած այն բանից հետո, երբ նա առաջ անցավ Kylie Jenner-ից, եթե հիշում եք, Kylie Jenner-ի հետ կոնֆլիկտը ստիպեց, որ Jenner-ի երկրպագուները նրանից այսպես unfollow անեն, եւ փաստորեն շատացան Սելենա Գոմեսի երկրպագուները, եւ Գոմեսը Instagram-ում ամենաշատ հետևորդներով երրորդն է ֆուտբոլից Կրիստիանո Ռոնալդուից, 563 միլիոն հետևորդ ունի Կրիստիանոն, ինչ ասեմ, շնորհավորում եմ, եւ Լիոնել Մեսսից, ով ունի 442 միլիոն հետևորդ, իսկ Ջեները բնականաբար արդեն զիջում է Գոմեսին, նա ունի 382 միլիոն հետևորդ։ Պատկերացնում եմ Kylie Jenner-ի հիստերիան, նյարդային այդ ջղաձգությունը, երբ Գոմեսը նրանից առաջ է անցել, եւ Գոմեսն էլ փաստորեն իր այս առիթը տոնել է երկրպագուների իր ֆոլոուերների հետ, գրելով, որ 400 միլիոնին էլ հատ-հատ գրկում է։ Դուք ասն նրա ֆոլոուերների ցուցակում։ Ոչ, ոնի, անկեղծ ես չեմ։ Փաստորեն մեզ չի գրկում Գոմեսը։ Այսօր մենք ֆոլոու կլինենք, ֆոլոու կանենք, որ մեզ էլ գրկի։ Եվ ասեմ, որ Instagram-ի ամենաշատ հետևորդների տասնյակում են նաև Dwayne Johnson-ը 370 միլիոնով, Ariana Grande-ն 362 միլիոնով, Kim Kardashian-ը 349 միլիոնով, Beyoncé-ն 301 միլիոնով եւ Khloe Kardashian-ը 298 միլիոնով։ Ես մտածում եի, որ այստեղ պետք է լինի նաեւ իմ անունը։ Անիդաշյան, այո։ Պաստորեն չկա։ Ուղղակի լավնային ստում եք։ Հա, երևի թե մի օր կլինի իմ անունը եւ քո անունը, Դիանա, այնպես որ follow արեք մեր էջերին, հարգելի հեռուստադիտողներ, մենք էլ ձեզ հաթ-հաթ կգրկենք, ինչպես որ Սելենա Գոմեսը։ Այս ուրախ նոտայով էլ կդիտենք տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք եւ կողջունենք մեր այսօրվա առաջին հյուրերին։ Շարունակում ենք առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ես սուրճ եի խմում այս ընթացքում, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև առավոտյան չէի հասցրել սրճել, իսկ երբ որ ես չեմ սրճում, դա լավ չի լինում, այո։ Լավ չի լինում, այո, իսկապես, ոչ։ Եվ կարծում եմ մեր հեռուստադիտողներից շատերն էլ իրենց առավոտը սկսում են մեկ գավաթ սուրճով, որը պարզապես սուրճ չէ, պարզապես ըմպելիք չէ, այլ կոնկրետ ինձ համար արարողություն է, արթնանալու, մտքերը իմի բերելու, քեզ համար եւս։ Այո, ավելի աշխուժացնում եմ, մտքերս ավելի շուտ եմ կարողում դասավորել, եւ պլանավորել օրը, չէ՞։ Այո, մեկ գավաթ սուրճը, սիրելի հեռուստադիտողներ, շատ կարեւոր է բոլորիս համար։ Այնպես որ կարելի է մեկ գավաթ սուրճ խմել, բայց ոչ շատ, որովհետև
որովհետև գիտնականները ես լսել եմ, որ ասում են 4 բաժակից ավել։ Ես մերժում եմ գիտնականների ասացը, այո։ Պետք է խմել այնքան սուրճ, որքան ուզում ես։ Հարգելի հեռուստատեսողներ, այո, կոֆեինը շատ լավ է անդրադառնում մեր տրամադրության վրա, ինչը այսօր շատ կարևոր է։ Պատմաները իրենց էլ այսպես թե այնպես լինում են, և նաև սուրճ խմելու ընթացքում կարելի է մտածել շատ գումար վաստակելու մասին, ինչպես անել, այո, ինչպես անել, որպեսզի էլ ավելի շատ գումար վաստակենք։ Հիմա մարդկանց մի մասը կարող է այսպես ասել, օ, շահամոլություն է եւ այլն, բայց ուրիշի հաշվին չեմ ասում գումար վաստակել, սեփական ուշերով գումար վաստակել, որը բնական ցանկություն է եւ շահամոլություն չէ։ Դու վաստակում ես այնքան, ինչքան որ ցանկանում ես։ Անի, դա այնպիսի մի հարց է, կարծում եմ մարդկանց մոտ, որ յուրաքանչյուր մարդ, ինչքան էլ որ գումար աշխատի, միևնույն է, գալիս է մի պա, որ դու ուզում ես, որ այնքան էլ չի բավարարում, այնպես որ դժգոհ չեմ սիրելի հեռուստատեսողները, այնպես որ ամեն ինչ կարգին։ Հիմա ես կասեմ ինֆորմացիա, դրանից հետո կասես, դժգոհ ես թե ոչ, 35-ամյա երգչուհի Ռիհաննայի կարողությունը 2023 թվականին դրությամբ կազմում է 1.4 միլիարդ դոլար։ Դժգոհ ես քո ստացածից, քո աշխատածից։ Ոչ, անի, ընդհանրապես դժգոհ չեմ ամեն ինչ շատ կարգին։ Շատ լավ, որ եւս Դիանան դժգոհ չէ, դեպ նշեմ, որ շքեղ երգչուհին իր կարողությունը սիրում է այսպես անշարժ գույքի մեջ դնել, ինչպես ասում են, անշարժ։ Խելամիտ է վարվում գումարի հետ, անի։ Շատ առանձնատներ Բևերլի Հիլսում եւ ամենուր աշխարհի։ Ես առաջարկում եմ այս պահին դիտենք Ռիհաննայի տեսողոլովակը, որից հետո կվերադառնանք եւ կողջունենք արդեն մեր շատ սպասված հյուրերին։